Չնայած ապրիլի 5-ին կայանալիք սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի պաշտոնական քարոզարշավը մեկնարկել է փետրվարի 17-ից, սակայն այն որևէ ակտիվությամբ աչքի չի ընկնում։ Եթե ԱՅՈ-ի շտաբն այս օրերին զբաղված է թիմ ձևավորելու, շտաբներ կազմելու աշխատանքներով, որպեսզի մարտի սկզբին ակտիվանան, ապա ոչի շտաբում այդ առումով որևէ փոփոխություն առկա չէ։ Ինչպես հայտնի է, ոչի կողմ է հանդիսանում 61 հոգուց բաղկացած քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների խումբ, որի լիազոր ներկայացուցիչ է հանդիսանում Արցախի մարդու իրավունքների նախկին պաշտպան Ռուբեն Մելիքյանը, սակայն հետաքրքիր է, որ նրանք ևս չեն պատրաստվում ակտիվ քարոշչություն իրականացնել։ Նրանք որոշել են այս ընթացքում բավարարվել միայն հարցազրույցներով և հրապարակային ելույթներով, իսկ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դեռ վերջնական որոշում չի կայացրել, սակայն էկրաններից այն կողմ քարոշչություն նրանք անպայման կիրականացնեն, վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ։